Ասեմ, որ մազերի փոխպատվաստումը մեր կլինիկայում կատարվում է լրիվ։ Ողջույն, ես Ղազալե Շահաբին եմ։ United Hair Clinic-ում հանդիսանում եմ մազերի փոխպատվաստման մասնագետ։ Այսօր միասին Արգան բլոգի YouTube-յան հարթակում կխոսենք այն ամենի մասին, ինչը ուղիղ կապ ունի մազերի փոխպատվաստման հետ։ Մեր կլինիկան այսօր հանդիսանում է առաջատար կլինիկաներից մեկը, որտեղ կատարվում է մազերի փոխպատվաստում։ Հիմնականում մազերի փոխպատվաստման համար դիմում են 20-ից 50 տարեկան մարդիկ, սակայն հաճախ դիմում են նաև 18-ից 19 կամ թեկուզ 50-ից 60 տարեկանները։ Շատ են հարցնում, ինչից է առաջանում ազատապությունը, ինչն է դրա պատճառները եւ ինչպես կանխարգել։ Հիմա փորձենք հերթականությամբ բացատրել։ Ազատապության պատճառները կարող են լինել մի քանիսը։ Հիմնականում լինում է ժառանգական, կարող են լինել նաեւ կլիմայական պայմաններից կախված, կարող է լինել նաեւ ոչ ճիշտ ծնուցման պատճառով, ստրեսի եւ նյարդային վիճակներից կախված։ Ժառանգական մազաթափություն հիմնականում կապում են վիալանդի մորեղբոր հետ։ Այսինքն, եթե մորեղբայրն ունի մազաթափության խնդիր, ճաղատություն, այն շատ հանգիստ կարող է փոխանցվել նաև վիալանդին։ Երբեմն սխալ կարծիք է ձևավորվում մեզ մոտ, որ եթե անձուն ունի մազաթափության խնդիր, ապա այն անմիջականորեն կախված է իր հորից, այսինքն ժառանգորեն փոխանցվում է իր հայրիկից, դա սխալ է։ Ժառանգական մազաթափությունը հիմնականում կապում ենք մորեղբոր հետ։ Հաջորդը դա հիմնականում կլիմայական պայմաններից է կախված, այսինքն մեր առօրյայում օգտագործվող ջուրը, որի մեջ շատ կրաքարի պարունակությունը կարող է հանգեցնել նաև մազաթափության։ Մազաթափության կարող են հանգեցնել նաև մազերի ոչ ճիշտ սնուցումը, ինչպես նաև ոչ ճիշտ սննդակարգը, այսինքն պետք է շատ օգտագործել սպիտակուցներ, բանջարեղեններ։ Մազաթափության պատճառ կարող է հանդիսանալ նաև ստրեսի եւ նյարդային վիճակները, որը ամենախիտ մազածածկույտ ունեցող մարդկանց մոտ կարող է եւս բերել ճաղատության։ Ինչպես նաև շատ ստերիոդների եւ հորմոնների օգտագործումը եւս կարող է բերել մազաթափության։ Մազաթափության պատճառ կարող է հանդիսանալ նաև քաղցկեղի եւ մի շարք այլ հիվանդություններ։ Այսօր մեր կլինիկան մենք կարող ենք վստահորեն ասել, որ օգնություն է ցուցաբերում այն մարդկանց, ովքեր ունեն այդ ճաղատության խնդիրները։ Մեր հաճախորդի վիճակը մեզ համար ամենակարևորագույնն է։ Այդ իսկ պատճառով այն անձինք, ովքեր դիմում են մեզ փոխպատվաստման համար մազերի, նախ եւ առաջ նրանց հետ կատարվում է անհատական կոնսուլտացիա, այսինքն հանձնվում են համապատասխան անալիզները արյան եւ մեզի, դոնոր հատվածն է ընտրվում, որտեղից վերցվում է առավելագույն քանակի մազեր, օգտագործում ենք թեթև անվնաս դեղամիջոցներ, որը ոչ մի նա բացարձակապես չի հասցնում տվյալ անձի գլխամաշկին։ Շատ հաճախ հարցնում են, արդյոք մազերը բնականին նման են լինում թե ոչ։ Մենք ձեզ կարող ենք հավաստիացնել, որ փոխպատվաստված մազերը բնականից ոչինչով չեն տարբերվում։ Հիմա մի փոքր քննարկենք փոխպատվաստման ընթացքը։ Փոխպատվաստման համար արդեն ասացինք, որ կատարվում է անհատական կոնսուլտացիա ըստ մազերի տեսակի, ճաղատ եւ դոնոր հատվածի հիման վրա։ Այն անձի, ովքեր ունեն առողջ ուժեղ դոնոր փոխպատվաստված հատվածի մազեր, լիովին նման են լինում դոնոր հատվածին, իսկ ովքեր ունեն թույլ դոնոր եւ ճաղատություն, մենք օգնում ենք, ուժեղացնում ենք խթանիշներով եւ իհարկե սննդակարգի միջոցով։ Փոխպատվաստման առաջին 14 օրը համարվում են կարևորագույն օրերը։ Կարող ենք ասել, որ 50% պատասխանատվություն մեր կլինիկայի վրա, իսկ 50%-ը տվյալ հիվանդի։ Այսինքն հիվանդը ինքը պետք է ճիշտ խնամի իրեն։ Նախ արգելվում է ալկոհոլը եւ ծխելը։ Փոխպատվաստումը կարող ենք համարել ավարտված, երբ մազերն արդեն գտնվում են արյունատար անոթներում։ Փոխպատվաստման ընթացքը հետևյալն է. առաջին մասում փոխպատվաստված մազերը թափվում են, որը նորմալ է, եւ երրորդ ամսից արդեն սկսում են մազերը աճել ամեն ամիս 20% չափով։ Այս ընթացքը տևում է 9 ամսից 1 տարի։ Ապակինման շրջանը շատ հեշտ է, ուղղակի պետք է զգույշ լինել թմրած գլուխը ոչ մի տեղ չտպելու համար։ Ասեմ, որ մազերի փոխպատվաստումը մեր կլինիկայում կատարվում է լրիվ նոր FUE մեթոդով։ Առանց քարերի եւ մազերը առանց հետ ու առաջ տեղափոխելու։ Որպես փոխպատվաստման մազ ընտրում ենք ծոծրակի մազերը, որը վերցվում է առանց քարերի եւ մաշկը վնասելու։ Մեր կլինիկայում մազերի փոխպատվաստման համար օգտագործում ենք ամենաբարակ և նուրբ ասեղները, ինչպես նաև մեր կլինիկայում մազերի փոխպատվաստման սլիթի փուլը կատարվում է շատ պրոֆեսիոնալ ձևով, որից հետո գլխամաշկը պահպանում է իր բնական տեսքը։ Սակայն ամեն անձ ունի իր մազերի սանրվածքի ուղղությունը, այդ իսկ պատճառով մենք օգտագործում ենք ամենանուրբ պինցետները, որպեսզի հետագայում մազերը սանրելու ուղղության հետ խնդիրներ չառաջանա։
Մազերի փոխպատվաստման համար կան նաև հակացուցումներ, այսինքն կան այնպիսի անձիկ, ովքեր ունեն հիվանդություններ եւ նրանց հակացուցված է մազերի փոխպատվաստումը։ Այդպիսի անձիկ նրանք են, ովքեր ունեն հիմնական շաքարային դիաբետ, քաղցկեղ եւ սրտային այլ հիվանդություններ։ Նրանց արգելվում է փոխպատվաստումը, քանի որ այն հիմնականում հատկապես շաքարային դիաբետի դեպքում գլխամաշկի վերքերը չեն սպիանում եւ դա արդեն խթան է հանդիսանում մեր գործունեությանը։ Փոխպատվաստման ընթացքում, ինչպես նաև առաջ եւ հետո, արգելվում են նաև ծխելը եւ ալկոհոլի օգտագործումը։ Երբեմն մեր անհատական կոնսուլտացիաների ժամանակ մենք մեր հաճախորդներին փորձում ենք բացատրել, որպեսզի հրաժարվեն այդ սովորույթից, ծխախոտից եւ ալկոհոլից լավագույն արդյունք ունենալու համար, սակայն երբեմն լինում են դեպքեր, որ անձիկ իրենք հրաժարվում են արդեն, իսկ մինչ վիրահատությունը այդ սովորույթներից մենք փորձում ենք նրանց օգնել սննդակարգի միջոցով։ Նախքան վիրահատությունը մենք նախապատրաստում ենք մեր հաճախորդին վիրահատության, այսինքն գոյությունի հատուկ սննդակարգ, որ պետք է հաճախորդը պապանի ռեժիմը մինչ վիրահատությունը։ Պետք է նախ վիրահատությունից 2 օր առաջ չուտել կարմիր միս, ինչպես նաև մակարոնեղեն չօգտագործի, բրինձ, իսկ վիրահատությունից հետո պետք է շատ բանջարեղեններ եւ սպիտակուցներ օգտագործի։ Բոլոր նրանք, ովքեր ունեն ճաղատության մազաթափության խնդիրներ, մեծ սիրով սպասում ենք, կանենք առավելագույնը, որպեսզի օգնենք նրանց մեր խորհուրդներով, սիրով սպասում ենք, համեցեք, կօգնենք բոլոր ցանկացողներին։